Բարև սիրելիներ, մեզի համար այսօր պիտի գարցամ Ղուկասու ավետարանեն 2-րդ գլուխը 13-րդ մինչև 18-րդ համարները եկեք լսենք մեր Տերոջ խոսքը։ Իսկույն այն հրեշտակին հետ երկնային զորքերու բազմություն մը եղավ, որոնք Աստուծո գործնեին ու գսեին երկնքի բարձրության մեջ Աստծո փառք, երկրի վրա խաղաղություն, մարդոց մեջ հաճություն։ Երբ հրեշտակները անոնց մե երկինք վերցվեցան, հովիվները իրարուսին, եկեք մինչև Բեթլեհեմ երթանք ու տեսնենք, թե ինչ է այս եղած բանը, որ դերը մեզի ծծուց։ Կացին արդարալով և կդան Մարիամը ու Հովսեպը և մսուրին մեջ բարգած մանուգը։ Երբ տեսան, իմացուցին այն խոսքերը, որ այս մանուգին համար իրենց սվեցավ։ Ամենքը, որ գլսեին, գզարմնային այն բաներուն վրա, որոնք հովիվները իրենց գսեին, բայց Մարիամ այս ամեն բաները գբահեր ու իր սրդին մեջ կմտածեր։ Հովիվները դարձան, փառավորեցին ու օրհնեցին Աստված այն ամեն բաներուն համար, որոնք լսեցին ու տեսան, ինչպես իրենց ասված էր։ Տեր օրհնե իր սուրբ խոսքը։ Ուրեմն հրեշտակները երևցան հովիվներուն և դվին իրենց այս հարի լուրը և իրենց հրավերեցին, որ իրաբես երթան և դեսնեն, թե ինչ է այս հարի լուրը։ Հովիվները լսեցին և ընդունեցին հրեշտակներուն խոսքերը և որոշեցին, որ իրենք ելեն ու երթան թեպի Բեթլեհեմ, ելեն, որ դեսնեն, որ իրենք իրենց աչքերով դեսնեն, թե ով է այս մանուկը և ինչ է այս հարի լուրը։ Ուրեմն հավատքով, հավատքի քայլերով կացին և կդան Մարիամին, Հովսեփին և Հիսուսին, որ մսուրի մեջ բարգած էր։ Ուրեմն հարի լուրը լսեցին և ստացան, բայց հոն չգեցավ, շարունակեցին, որոշեցին, որ երթան և դեսնեն, թե ինչ է այս հարի լուրը։ Ուրեմն մենք ալ պետք է ճիշտ ասենք, անշուշտ մանավանդ այս ժամանակին գլսենք հարի լուրը, գլսենք Հիսուսի ծնունդի պատմությունը, գլսենք և նույնիսկ գնդունենք, բայց իրապես պետք է երթանք ու տեսնանք, պետք է անձնական հանդիպում ունենանք Հիսուսին հետ, պետք է մեր աչքերովը տեսնենք և հավատքի քայլեր առնենք, որպեսզի գտնանք Հիսուսը մսուրի մեջ բարգած և տեսնանք, թե այո, այս հարի լուրը, որ ասացանք, իրական է և գաբրի, և հովիվները ճիշտ ասիրին։ Հրեշտակները երևցան և իրենցսին, եկեք, դեսեք այս հարի լուրը, և իրենք կացին ու տեսան։ Երկրորդ, երբ տեսան, երբ այս հանդիպում ունեցան Հիսուսին հետ, կացին ու ասին այս հարի լուրը, չգրցան իրենց ինձիկնին բահել, ուր որ կացին ամենուն բապմեցին, թե ինչ եղավ իրենց, հրեշտակին լուրեն մինչև երբ կդան Հիսուսը մսուրին մեջ։ Ուրեմն այս հարի լուրը դարաձեցին, կացին ու ասին ամենուն, ով որ գլսեր իրենց, և ամեն մարդ, որ լսեց, իրապես զարմացավ այս հարի լուրեն։ Ուրեմն մենք ալ նույնը պետք է ենենք, երբ գերթանք ու գտեսնենք, որ այս հարի լուրը իրական է, որ Հիսուս մանուկը ծնած է, և ասի մեր հարի լուրն է, Աստուծո մե, պետք է երթանք և ուրիշներուն ալսենք, մանավանդ անոնք, որ պետք ունին լսելու այս հարի լուրը, անոնք, որ հույս չունին իրենց կյանքին մեջ, որ իրապես պետք է լսեն այս հարի լուրը Հիսուսի մասին, պետք է երթանք և ասենք, և դարաձենք Աստծո հարի լուրը։ Եվ վերջնական հովիվները ուրախությամբ և փառքով մեկնեցին։ Երբ այս ամենը գալարեցին, իրապես Աստծո օրհնեցին և փառապանեցին Աստծո անունը, որ իրապես ամեն ինչ, որ ասվեցավ, եղավ իրենց կյանքին մեջ։ Տեսան, որ այս իրապես Աստծո գործն է և Աստուծո մե է, և ուրախությամբ և փառքով մեկնեցին, այլևս փոխված էին, լսեցին հարի լուրը, ընդունեցին, կացին ու տեսան Հիսուս մանուկը, անձնական հանդիպում ունեցան իրեն հետ, և կացին և ամենուն ասին, թե ինչ է այս հարի լուրը, որ իրենք ստացան, և մեզի համարալ, երբ իրապես կընդունենք այս հարի լուրը, մեր սրդերը կփոխվի, այլևս ուրախություն կլա մեր սրդերուն մեջ, և Աստծո փառք կտանք և իր անունը կփառապանենք, քանի որ այս հարի լուրը ստացանք և իրապես ներսեն դուրս փոխվեցանք,
երբ կընդունենք մեր Տեր Հիսուսը, ուրեմն ինչպես հովիվները, իրապես հովիվ եղան ոչ միայն ոչխարներուն, բայց հովիվ եղան բարի լուրին, մենք էլ պետք է հովիվ լինենք այս բարի լուրին, որ դերը մեզ դվավ, պետք է ընդունենք, պետք է դարաձենք եւ իրապես պետք է ապրենք այս բարի լուրին մեջ, որպեսի ուրախություն եւ փառք լա մեր սրտերուն մեջ, դերոջմով, դերը օրհնեցես.